Հանունհոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Սիրելի քույրեր եղբայրներ, գիտեք տարին նոր է սկսել մեզանից բոլորի համար և շատ կարևոր է, որ մենք այս տարվա մեջ, այս նոր տարին սկսելուց առաջ մեր կյանքերը նորից քննենք, ոնց որ տարինը ավարտվում, մենք բոլորին կոչ ենք անում, որ եկեք նայենք մեր կյանքերին, մեր կյանքի բաց թողումները, այս իրավիճակները, ոնց ենք մենք ապրել, ինչ ենք արել, ինչ չենք արել, և նույն կերպ էլ շատ կարևոր է տարին սկսելուց առաջ մենք ուշադիր լինենք մեր անելիքների, մեր մտածածների, մեր ապրելակերպի վրա։ Եվ սա շատ, շատ էական հարց է, և այսօրվա խոսքը, Աստծո խոսքը ես այսպես եմ վերնագրել, ուշադրություն դարձնել փոքր, քիչ, թե լավ և թե վատ բաների վրա։ Երբ որ մի օր աղջկաս հետ քայլում էինք փողոցով, շատ, շատ այդպես մարդաշատ մի տեղով էինք անցնում, ինքը շատ փոքր էր ու մի օր ասել ու այդ քայլելու ժամանակ ձեռքս է քաշում, մեկ է սենց մատով ինչ-որ բան է ցույց տալի, հլը չէր խոսում այդքան լավ, ոնց որ ասի հլը նայի, նայի տեղ, հիմա նայում եմ մեքենաներ են, մարդիկ են, առևտուրը արվում այդտեղ, տարբեր սենց բան, իրավիճակներ է կատարվում, մեկ էլ նշմարեմ, տեսնեմ մի հատ կիսակ հանդած մեքենա ու այդ հայլուց մի հատ փոքրիկ սենց տիկնիկ բան է կախված, ասում եմ այ բալես, ու ցույց է տալի հենց այդ տիկնիկին, էլի, ու ես ինչ տեսա, որ երբ որ մենք մեծերով նայում ենք այդ նույն տեղը, մենք շատ հաճախ ուրիշ բան ենք տեսնում, երեխեն էլ իր չափի, իր պատկերացմամբ իրան հետաքրքրող այդ փոքր բանը, այդքանի մեջից այդ փոքր բանն էր տեսել, շատ զարմացա ես երևույթի վրա, ու հետո տեսանք, որ փոքր երեխեքի այդ բնավորության մեջ է, փոքր բաները նկատել է, բան, մեկ է կտեսնես գետնից մի հատ աննշան բան կգտնի, կբերի, կասի, հլը նայի, ես ինչ է, մենք էլ ասում ենք մեծավարի ենք, չէ, շատ անգամ պատը, այ մարդ, արետ ինչ է, ստիս բան ես գցել, բայց էդի այդ երեխու գտած բան, իր համար շատ մեծ բան է, ինքը մի հատ փայլում բան է, գետնից գտե, էդի ոնց կլինի։ Տարիներ առաջ մի հետաքրքիր դեպք էին նկարել մի երեխայի, տարել էին հատուկ հոգեբուժի մոտ, այս երեխեն նկարչության դասի ժամանակ դասատուն ասել էր նկարեք, մի հատ ձուկ նկարեք, և այս երեխային ինչքան թուղթ են տվել, այս երեխեն սևացրել է, սևացրել է, թուղթը ամբողջությամբ սև է ներկել, և ծնողները անհանգստացել և ասել էին բան արեք, այս երեխուն հոգեբան է պետք, պետքա տանեք, որ հոգեբանը տեսնի, ոնց կարա այդ երեխեն, ուրեմ հոգեկանը խանգարված է, որ անընդհատ ինչ թերթ տալիս եք մաքուր սպիտակ, ինքը սևացնում է այդ ամեն ինչը, և այս հոգեբանը երբ որ գալիս է այդպես, նայում է այս երեխեն անընդհատ աշխատում է, ներկում է, ներկում է, զարմանում, ասում է, չէ, այստեղ մի բան այն չի, ու այս երեխու ամեն նկարածը վերցնում, սենց գետնի վրա դասավորում, դասավորում է, երբ որ երեխեն վերջացնում, ասեց, ասում է, վերջացրեց, երբ որ դասավորում են, ու այդ նկարին վերևից է նայում, մի հատ հսկա մեծ կետ ձուկ էր նկար այդ երեխեն, մեծ կետ ձուկ, ուղղակի այդ թղթերը սենց փոքր փոքր դրել էր իրար կողք, ու երբ որ վերևից էր նայես բժիշկը, տեսել էր իսի հսկա մեծ ձուկ է նկար այս երեխեն, հիմա մենք երբեմն չենք տեսնում էդի, մենք տեսնում ենք այս մի թուղթը սևացրած, բայց ամբողջ պատկերը շատ անգամ չենք տեսնում, բայց այդ փոքր բանից է սկսել ամբողջ մեծ պատկերը, ամեն մի փոքր թուղթը իրար կողք դնելով, դնելով, դնելով հսկա մի մեծ սքանչելի նկար էր ստացվել այս երեխայի մոտ։ Հետաքրքիր բան է, որ մեր կյանքի մեջ էլ, երբ որ մենք ծնվում ենք սիրելիներ, ամեն բան սկսում է փոքրից, քչից, մեր քայլելը, երբ որ հիշենք, ծնողները պատմում են, չէ, ասում է, տոտիկ, տոտիկ, դրեցինք, քայլեցինք, մեր խոսալը, չգիտեմ ուտելը, մեծ մարդիկ ենք դառնում, սովորելը, ուսումը, ի՞նչ է, սկսում է ատառից, մեր կյանքի մեջ էլ, կարծես թե մի այսպես աճող փուլ լինի, ամեն մի բանը սկսում է քչից, փոքրից, բայց շատ անգամ մենք որպես քրիստոնյաներ, երբ որ մենք ապրում ենք,
Երբեմն մենք էլ այդպես փոքր բաները անտեսելու ենք տալիս, լինի լավ, թե լինի վատ, եւ ընկած ենք այդ մեծ բաների հետեւ, մեծ տեսարանների հետեւ, եւ շատ անգամ չենք նկատում մեր փոքր սխալները, մեր թերությունները, բայց սրանք մեր կյանքի մեջ կուտակվելով, իրար վրա գալով, այդպես իրար կող դրվելով, դառնում է մի հսկա պատկեր, թե լավ առումով եւ թե վատ առումով։ Հետաքրքիր մի տեղ պետք է կարդանք Աստծո խոսքից, գտնվում է Մաթեոսի ավետարան 25-րդ գլուխ 14-րդ համարից, հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Տաղանդների առակը։ Նույնպես երկնքի թագավորությունը նման է մի մարդու, որ օտար երկիր էր գնում և կանչեց իր ծառաներին և իր ունեցվածքը նրանց հանձնեց։ Եվ մեկին տվեց 5 տաղանդ, մեկին 2, մյուսին 1, ամեն մեկն իր կարողության չափով, և անմիջապես իր ճանապարհը գնաց։ Այն 5 տաղանդ վերցնողը գնաց, գործի մեջ դրեց, ու ևս 5 տաղանդ շահեց։ Եվ նույն ձևով 2-ը ստացողը ուրիշ 2-ն էլ շահեց։ Իսկ ով որ 1-ը վերցրեց, գնաց գետինը փորեց, և իր տիրոջ դրամը թաքցրեց։ Երկար ժամանակ հետո եկավ այն ծառաների տերը և նրանցից հաշիվ պահանջեց։ Եվ 5 տաղանդ վերցնողը եկավ և բերեց ուրիշ 5 տաղանդ էլ ու ասաց. «Տեր, դու ինձ 5 տաղանդ տվեցիր, ահա 5 տաղանդ էլ ավել շահեցի»։ Նրա տերն էլ ասաց նրան. «Լավ, բարի և հավատարիմ ծառա, քիչ բաների մեջ հավատարիմ եղար, ես քեզ շատ բաների վրա կդնեմ, մտիր քո տիրոջ ուրախության մեջ»։ Այն 2 տաղանդ վերցնողը եկավ և ասաց. «Տեր, ինձ 2 տաղանդ տվիր, ահա 2 ուրիշ տաղանդ էլ շահեցի»։ Նրա տերը ասաց նրան. «Լավ, բարի և հավատարիմ ծառա, քիչ բաների վրա հավատարիմ եղար, ես քեզ շատ բաների վրա կդնեմ, մտիր քո տիրոջ ուրախության մեջ»։ Եվ այն 1 տաղանդ վերցնողն էլ եկավ և ասաց. «Տեր, գիտեի, որ դու մի խիստ մարդ ես, հնձում ես անտեղից, որտեղից չես սերմանել, և հավաքում ես այնտեղից, որտեղից չես ցանել, և ես վախեցա ու գնացի քո տաղանդը գետնի մեջ թաքցրի, ահա քո տվածը քեզ»։ Նրա տերը պատասխանեց և ասաց նրան. «Չար և ծուլ ծառա, գիտեիր, որ չսերմանած տեղից հնձում եմ և չցանած տեղից հավաքում, ուրեմն քեզ պետք էր, որ իմ տված տաղանդը սեղանավորներին տայիր, որպեսզի իմ եկած ժամանակ շահով վերցնեի. Ուրեմն տաղանդը վերցրեք դրանից և տվեք 10 տաղանդ ունեցողին, որովհետև ամեն ունեցողի պիտի տրվի, և նա առատություն պիտի ունենա, իսկ ով չունի, նրանից ունեցածն էլ պիտի վերցվի, իսկ այդ անպիտան ծառային հանեք դրսի խավարը, այնտեղ կլինի լաց և ատամների կրճտոց»։ Հետաքրքիրա, սիրելիներ, որ մեր Տերը այս առակը պատմում է, և այդ թագավորը, որը մի մարդ էր ու օտար երկիր էր գնում, կանչեց իր ծառաներին և տվեց իրենց հետաքրքիր տաղանդներ, ուրեմն ունեցածը հանձնեց նրանց։ Այս տաղանդը, երբ որ նայում ենք մեկ այլ թարգմանության մեջ, և գումարը ոսկու չափա, մոտավորապես մի քանի բավականին կիլոգրամ ոսկի կամ դրամ, այդպես, և այդ չափը շատ ահռելի չափ է, որ այդ մարդկանց տրվել էր, մեկին տվել էր 5, մեկին 2 և մեկին էլ 1։ Եվ այսօր հետաքրքիր է, որ Աստված, որ Հիսուս Քրիստոսն է, որ կանչում է իր ծառաներին և ունեցվածքը նրանց է հանձնում, այդ ունեցվածքը ինչ ունեցվածք էր, սիրելիներ, մեր Տերն էր, չէ, թողեց, համբարձվեց, գնաց հոր մոտ, և այդ ունեցվածքը ինչը որ իրենն էր, հանձնեց իր ծառաներին։ Ինչն էր Աստծունը, ինչ էր Հիսուս այս երկրի վրա, սիրելիներ, որպես տաղանդ, որպես կարևոր մի բան հանձնեց առաքյալներին։ Առաջինը սա եկեղեցին էր,
որ պատկանում էր Քրիստոսին, իրենն էր եւ ինքը հանձնեց իր ծառաներին։ Մեր եկեղեցին, սիրելիներ, առհասարակ Քրիստոսի եկեղեցին, որ ինքը իր արյունով գնեց եւ հանձնեց մեզ, հանձնեց առաքյալներին, հանձնեց իր ծառաներին։ Եվ Տեր ուզում է, որ այդ հանձնած բանը, ինչը որ Տեր իր արյունով գնել էր, որ հանձնել է մեզ, մենք կարողանանք պահողներ լինել։ Եվ ինչ է այս 5 տաղանդը, չէ՞, այսօր Աստված տվել է մեզ եկեղեցին, եւ ինչի համար է մեզ տվել, չէ՞, որ այդ եկեղեցու մեջ ենք, մենք հրկությունը գտնում, ոնց որ այսօրվա օրացույցի մեջ էր կարդացինք, չէ՞։ Մեզ կարա, երբ որ ամեն մարդ դարձի է գալիս, Աստված տանի երկինք վերջանա, բայց ինչ է անում, Աստված թողնում է, բերում է այս իր փարախը, որ մենք կարողանանք այս եկեղեցու մեջ միմյանց որպես Քրիստոսի մարմնի անդամներ, միմյանց հետ շփվենք, միմյանց համար օրհնություն լինենք եւ մեր կարողություններով, մեր տաղանդներով կարողանանք ծառայել թե իրեն, թե եկեղեցուն։ Երկրորդ բանը սա ավետարանն է, սիրելիներ, այն ժառանգությունը, որ Քրիստոսը տվեց, հա, սա ավետարանն է եւ Քրիստոսի վարդապետությունը։ Մենք գիտենք, որ Աստծո խոսքը ոնց եկավ հասավ մեզ, ոնց որ այլ կրոնների նման ինքը օդից ընկած մի բան չի, եւ անգամ առաքյալը շատ խիստ է ասում, ասում է, եթե անգամ երկնքից մի հրեշտակ իջնի ձեզ ուրիշ ավետարան քարոզի, ասում է, թող նզովյալ լինի։ Ուրեմն Աստծո խոսքը, Աստվածաշունչը շատ էական եւ շատ կարեւոր է մեզանից բոլորի համար, եւ դա այն կարեւոր ժառանգությունն է, որ Քրիստոսը տվեց իր եկեղեցուն, իր ծառաներին, եւ մյուս բանը որպես ժառանգություն, որը մեր Տերը հանձնեց մեզ, սա նույնպես կարեւոր է, բոլոր են խորհուրդները, որ այսօր մեր մայր եկեղեցին էլ, չէ, խորհուրդներ է կատարում, չէ, պսակը, մկրտությունը եւ այլն, այս բոլոր խորհուրդներն է, որ հանձնված է մեզ նաեւ։ Իսկ մենք որպես եկեղեցու զավակներ, սիրելիներ, մեր ամեն մեկի սպարտքն է, որովհետեւ մենք մկրտության ժամանակ հետաքրքիր բան է լինում մեր հետ։ Աստված մեզ ազատում է, մեզ սրբում է, ազատում է մեղքի ամեն տեսակ մասնակցությունից, սատանայի կապանքներից, հա, բայց մի բան, ասում է, դուք որպես եկեղեցու զավակներ պետք է անեք, դա ինչն է, ասում է, ծառայել Աստծուն։ Եվ մենք ամեն մեկս մեզ տրված Աստծո շնորի, մեզ տրված այդ տաղանդի կարողության չափով, մենք պետք է ձգտենք սիրելիներ ծառայենք Աստծուն։ Եվ այս բանը էական բան է մեր համար։ Ամեն մեկս մեր մեջից գիտենք, մենք ինչ տաղանդ, ինչ կարողություն, ինչ ուժ ունենք։ Եվ ոչ թե դատաստանի ժամանակ շատ անգամ մենք դատվելու ենք ոչ թե այն բանի համար, թե ես ինչքան շատ ու քիչ կարողություն ունեմ, այլ թե ես ինչպես եմ իմ կարողությունը ի նպաստ դրել եկեղեցուն, ավետարանին, Քրիստոսի փառքի համար, սիրելիներ։ Եվ ամեն մեկս մեր կյանքի մեջ պետք է տեսնենք այս բանը։ Եվ պետք է հասկանանք Աստված ինչ շնորներ, ինչ պարգևներ, ինչեր է ինձ տվել, եւ ես Աստծո տվածը ինչ ձևով եմ կարողանում օգտագործել իմ կյանքի մեջ։ Սա շատ կարեւոր է։ Ոնց որ այս 3 ծառաները տեսանք, կարդացինք, չէ՞, տեսնում ենք, որ տվածը ավելացրել էր այն մեկի իր կարողության չափով։ Գիտեք, մենք մարդ ենք ամեն մեկս, մտածում ենք մեծ բաներ անելու, չէ՞, բայց Աստված ուզում է, որ մենք այդ փոքր քիչ բաների մեջ հավատարիմ լինենք, մեր ուժերի ներածին չափով կարողանանք ծառայել Աստծուն, անենք այն ինչ, որ կարող ենք անել, ինչ, որ պարտական ենք անելու, սիրելիներ։ Երբեմն մենք մտածում ենք մեծ բաների մասին, մտածում ենք մեծ-մեծ գործեր անելու մասին, բայց Աստված ինչ է անում, գովում է, եւ Աստված գովելու մեջ մի հատ կարևոր խոսք ասում, ասում է, ապրես բարի եւ հավատարիմ ծառը, քիչ բաների վրա հավատարիմ եղար, նայ, քիչ բաների վրա։ Ամեն ինչի մեջ, ոնց որ ասեցին, քչից է սկսում, մեր կյանքի մեջ է, քիչ բաների մեջ մենք պետք է սովորենք Աստծո առաջ, ուրեմն հավատարիմ քայլել եւ ընթանալ։ Ես այստեղ մի քանի բան եմ առանձնացրել, որ ուզում եմ միասին նայենք, նախ վատ բաների համար, հա, ինչ հետաքրքիր բաներ ա լինում, երբ որ մենք վատ բաները անտեսում ենք, փոքր, բայց վատ բաները, որը մեր կյանքի մեջ շատ վատ տեղեր կարա տանի։ Ուրեմն առաջի բանը առանձնացրել եմ այսպես, որը գտնվում է առաջի Կորինթացիների
թղթի մեջ ասում է քիչ խմորը ամբողջ զանգվածը խմորում է։ Նայեք, քիչ խմորը։ Քիչ խմորը այստեղ այդ վատ բանը կլինի մեր կյանքի մեջ, քիչ, բայց վատ բան, եթե մտածենք, անենք, խոսենք, չէ՞, այդ քիչը կարա շատ այդպես մեծ ազդեցություն ունենա։ Մեզ թվում է ինչա, անշարժ մի հատ խոսք ասեցի, բայց այդ անշարժ խոսքը իմ դիմացինի մեջ կարա տակն ու վրա անի, գնալով մեծանա, ամբողջ խաղաղությունը այդ մարդը կորցնի և ծանր վիճակների մեջ հայտնվի։ Մեզ թվում է ինչ, այս մեկին թարս նայեցինք, հա, մի փոքր թարս ենք նայել, ոնց կլինի, բայց այդ մի փոքր մեր թարս նայվածքը, մեր չար նայվածքը, կամ մեր սխալ վերաբերմունքը, սխալ դիրքը, այս մարդու մեջ կարա շատ վատ բաներ անի։ Մյուս բանը, օրինակ, տեսեք Աստվածաշնչում, ասում է, քիչ կրակը այրում է ամեն ինչ։ Հիշում եք Հակոբոս թղթի մեջ, չէ՞, որ համեմատում է լեզուն ինչա, ասում է մի փոքր կրակ էս, Ավստրալիայի դեպքերը որ եղավ, մի փոքր բանից էր սկսել, ամբողջ անտառները այրվեց, մի հատ փոքր կրակից, հսկա տեսեք ինչ տեղի ունեցավ ու չէին կարողանում մարդիկ այդ կրակի դեմ առնեն։ Մեր վատ վերաբերմունքը, մեր վատ խոսքը, մեր սխալ ապրելակերպը, թեկուզ մի փոքր կամ ինչ-ինչ հարցերի մեջ, մեր աշխատանքի մեջ, եթե մենք ծուլանում ենք, եթե մենք անհավատարիմ ենք գտնում, եթե մենք չենք կարողանում այդ փոքր բանի մեջ ճիշտ ձևով հարատևել, նայեք ասում եմ, մի փոքր կրակը ամեն բան այրում վերացնում է։ Հաջորդը ասում է երկերկոցի մեջ, ասում է, մանր աղվեսներն են ինչ անում, այգին փչացնում։ Մեզ թվում է ինչա, հա, դե մանր բան է, էլի, աղվեսի ձակա, չէ, բայց ամբողջ այգին ասում է այդ մանր աղվեսներն են փչացնում։ Մեր կյանքի մեջ էլ մանրունքներ կա, սիրելի քույրեր, եղբայրներ, որ մեր հոգևոր կյանքի մեջ լավ կլինի, որ Աստծո լույսի ներքո մենք ուշադրություն դարձնենք։ Մեր անտեսված այդ բաները գալու է մի ժամանակ մեր կյանքի մեջ վերաբարձրացնելու, և այդ փոքր սխալ թերությունները, ապրելակերպը, խոսելաձև, այս ամեն ինչը գումարվելով դառնալու է հսկա մի հատ ծանր իրավիճակ։ Մեզ ինչ ա թվում, մեկ է այդ հարց ունեմ, մեկ է այդ խնդիր ունեմ, մեզ անտեսում եմ, ասում եմ, հա դե ստիզ բանա, չխոսեմ, չասեմ, գնալով տարիներ հետո այս անտեսված այդ հանդիպումները, բաց թողումները, մեկ է տեսնում ես, պտուղ ա տալիս վատ առումով և սենց ամբողջ մեր կյանքի մեջ կարծես թե քայքայում լինի։ Ուրեմն մենք որպես քրիստոնյաներ մեր կյանքի մեջ իրոք պետք ա զգուշություն անենք, որ ամենափոքր թեկուզ այդ վատ բաները տեղ չունենան։ Աստծո խոսքը ասում է, Աստված լույս է և նրա մեջ անգամ փոքր ինչ, անգամ խավար չկա։ Լույսի մեջ փոքր ինչ, դյուզն ինչ, անգամ, ասում է, խավար չկա։ Լավ բաները, խոսենք նաև լավ բաների մասին, որ դարձյալ առանձնացրել եմ, հա, հետաքրքիր բան է ասում, առաջինը ոնց որ կարդացինք այսօրվա խոսքի մեջ, ասում է, ապրես բարիմ և հավատարիմ ծառա, քիչ բանի մեջ հավատարիմ եղար, որ նոր է եկել եղբարակցություն, եղբարակցության մեջ մի հատ այտենց հետաքրքիր օրենք կար, ասում էր, ով ինչ լավ բան առաջարկում էր, ասում էր, դե դու էլ սկսի, քո մեջ ա ծնվել այդ լավ բանը, ենթադրենք, ասում եմ, ուզում ենք երեխեք, եկեք ստեղ մաքրենք, դու ես քո մեջ ա էտի դրել Աստված, այսպես ասած, քո մեջ ա առաջացել այդ լավ միտքը, հլը դու էլ նախաձեռնող եղի, հլը սկսի, տեսնենք ինչ ա։ Փոքր բան, լավ բան մեր կյանքի մեջ օրհնություն կլինի։ Այս ճամբարների ժամանակ մեր քույրերից մեկը ասեց, աղջիկներ էին մեծամասնությունը, ասեց, գիտեք, աման լվանալու մի քանի ձև կա։ Այս աղջիկները զարմացան, աման լվանալու քանի ձև կա։ Ասես, նայեք, ձեր ամաննա, դուք եք կերել, դուք եք, չէ, լվանում, բայց դու կարաս այդ ամանը տրտնջալով լվանաս, յախկես ինչա, սրանց կերած ինչի պետք է ես լվանամ, չգիտեմ, չէ, սենց մուննաթով, փնթփնթալով, հա, ամեն անգամ ինձ են ասում, ես պետք է անեմ, բայց կա մյուս ձևը, սիրով, ամեն լվանալուց ասես, Տեր Աստված փառք ես, որ մեզ կերակրեցիր, ես ուտողին օրհնես, իրան լավ ձևի իրակյանքը օրհնես, իրան առաջնորդես քեզ ճանաչի, եթե չի ճանաչում, հա, նայեք, մեր ամեն գործի մեջ, փոքր առած գործի մեջ, սրտանց, անկեղծ աղոթքով,
անկեղծ մտքով, երբ որ մոտենում ենք աշխատասիրությամբ, հա, տեսնում ենք մեծ օրհնություն կարա լինի։ Ոնց որ Տիրոջ Խոսքը ասում է, ջանքի մեջ թուլասիրտ չլինեք։ Մի փոքր, եթե գիտեմ, այդ բանից էլ օգուտ կա, այդ մի փոքր լավն էլ, բարին էլ ձգտեմ անեմ։ Դարձյալ Աստծո խոսքը ասում է, ով գիտի բարին ու չի անում, իր համար մեղք կա։ Գրածա բարին, այդ բարուն չափ չկա։ Մեկին մի բաժակ ջուր կտաս շատերի համար, այսօրվա աշխարհի գաղափարով այս մի բաժակ ջուրը ստից բան է, բայց Աստծո աչքին նայեք, այս մեր արած փոքր քայլը ինչքան մեծ բան է, սիրելիներ, ասում է վարձ է ստանալու, նայեք, իսկ մեկին ջուր ես տալի, հա, ջուրը էլի, ստից ջուրեր տվեցին։ Մենք այս երևույթների մեջ աննշան բաներ ենք տեսնում, բայց Աստված փոքր բաց սրտանց արած քայլերի մեջ մեծ օրհնություններ է տեսնում, քիչ հետո կտեսնեք։ Հաջորդը, դարձյալ մի լավ բան, ասում է, բավ է մեկ օրվա հոգսը։ Մենք որպես քրիստոնյաներ, երբ որ ապրում ենք և մտածում ենք շատ տարիների ծրագրեր ենք անում, կամ այսօրվա օրը հլը մոռացած վաղը մյուս օրվա մասին ենք մտածում, մեր այսօրվա օրվա մեջ մենք շատ բաց թողումներ ենք անում։ Այս օրվա մեջ մենք շատ մեղքեր ենք գործում, ինչի, որովհետև ուշադրությամբ չենք ապրում այս օրը։ Բայց հլը մտածենք, միգուցե այս օրը մեր կյանքի վերջի օրն է, եթե վերջի օրն է, ես կանտեսեի այս քրոջը, կանտեսեի այս եղբոր ասածը, ես հենց արհամարական կվարվեի այս մեկի հետ, այն մեկի հետ, եթե իմանայինք, այս մեկ օրն է գետ տրված մեզ Աստծո կողմից, բայց օրը Տերը ասում է, այս մեկ օրվա մեջ հերիք է հոգսը, մեկ օրով ապրելը շատ կարևոր է, որ մենք առավոտյան, թե երեկոյան ուշադիր լինենք, այս օրը ոնց անցկացրեցինք Տիրոջ առաջ։ Մյուս բանը, որ ասում է Աստծո խոսքի մեջ, դարձյալ փոքր բաներ են այդ, բայց ինչքան կարևոր է, որ մենք հոգևոր կյանքի մեջ այս փոքր բաներին նայենք։ Տեսեք, ասում է, մարմնի մարզանքը քիչ բանի է օգտակար, Տիմոթեոսի թղթի մեջ է, չէ՞ ասում, քիչ բանի է օգտակար, օգտակար է, չէ՞, մարմնի մարզանքը, ասում է քիչ բանի, է ինչի՞ այդ քիչ բանը չվերցնենք։ Այսօր շատ մարդիկ գիտեք ինչ են նաև ծանր հիվանդներ, որովհետև ֆիզիկական ակտիվությունը մեր կյանքի մեջ պակասել է, մենք ավելի շատ նստակյաց ենք դառնում, կամ ավելի շատ լարված աշխատանքի մեջ ենք լինում, որ էլի մեր ջղերը, մեր մկանները, մարդը այնպես է սարքված, որ պետք է և հանգիստը, և իր օրգանիզմի ճիշտ ապրելակերպը մենք պետք է ձգտենք պահենք, և շատ հիվանդություններ գալիս է մեր ոչ ճիշտ ֆիզիկական ակտիվությունների պատճառով։ Այսօր ես նաև որպես մարզիչ նայում եմ, շատ երեխեք են գալիս մարզվելու, կեսից շատը հիվանդ վիճակի մեջ այդ երեխեքը, որովհետև իրանց ամբողջ կյանքը այդ երեխեքի հեռախոսների մեջ է, մենք փոքր ժամանակ գոնե դուրս էին գալիս բակ, վազում էինք, շփվում էինք և այլն, այս երեխեքը նստած ամբողջ օրը նստակյաց խաղեր, անշարժ խաղեր են խաղում միգուցե և այլն, և այս բանից իրենց մարմինները տկարանում է։ Մյուս բանը, որ դարձյալ առանձնացրել ենք Տիրոջ խոսքից, ասում է, ավելի լավ է քիչ հացը, չէ, դրանը դեմը, քանց հազար կտոր, այսպես ասած, օտարության մեջ, չէ, հիշում եք, հետաքրքիր է, նայեք, փոքր քիչ բան, դարձյալ այս բանի մեջ ինչքան ենք մենք բռնվում, շատերը ընկնում են ագահության հետև, շատերը ընկնում են դիզելու հետև և այլն, և ամբողջ կյանքը վատնվում է։ Վերջերս, որ գնացել ենք Ռուսաստան, ուրեմն շատ-շատ մարդիկ կան, այդ քիչը նայում ես ամեն ինչը նորմալ, բայց էլի շատերի մեջ ագահությունը կա և մտածում են դիզեն ու իրանց կյանքի մեջ ինչ փորձությունների, փորձանքների մեջ ասես չեն հայտնվում ես մարդիկ։ Տերը ասում է, մի վախենա փոքրիկ հոտ, նայեք, այդ փոքր այդ հոտը, բայց Տիրոջն է, փոքրիկ հոտ, ասում է, մի վախենա։ Եվ մենք պետք է հիշենք, որ ամեն մեկս որպես Աստծո զավակներ, մենք Քրիստոսին ենք, իրանն ենք, և Աստված մեզ պահում է, մեզ հոգ է տանում մեր մասին, սիրելիներ, և ուզում է, որ մենք կարողանանք մեր կյանքի մեջ Տիրոջը վստահենք ամենափոքր բաների մեջ, ամենափոքր բաների մեջ։ Աստծո խոսքի մեջ, երբ որ կարդում ենք, մեր խելքից վեր ինչքան հրաշքներ է անում Աստված փոքր օրինակներով, հիշում եք բորոտին, ասում է, գնա մի հատ այդ ջրի մեջ լվացվի, հասարակ բան է, չէ՞ ասում,
Բայց չէ, մենք մտածում ենք, բա չասի 7 սարի հետևից գնա այս ինչ բանը բեր, այնի արա, բարդ բաներ ասի, որ ընդունեմ այդի հնարավորը։ Ինչքան ա եղել մեր կյանքի մեջ, հոգևոր կյանքի մեջ ամենապարզ լուծումներն է Աստված տվել, ամենապարզ, ամենապարզ 1-2 խոսքով Աստված մեր հետ խոսելա, եւ ինչքան մեծ հրաշքներ ա եղել մեր կյանքի մեջ։ Մենք մտածում ենք, չէ, մեծ բաներ։ Երբ որ հայտնության գիրքը կարդում ենք, այստեղ պատգամներ ա տալիս եկեղեցիներին, մի հետաքրքիր խոսք ա ասում։ Տեսեք, ասում է Պերգամոնի եկեղեցուն, ասենք, ասում է, բայց քո դեմ որոշ բաներ ունեմ։ Այստեղ ասում ա, գիտեմ քո գործերը, թե որտեղ ես բնակվում եւ այլն եւ այլն, բայց հետո ավելացնում ա Տերը, բայց քո դեմ մի փոքր բան ունեմ։ Այսօր Աստված սիրելիներ, մեր դեմ մի փոքր բան ունի, ամեն մեկիս մեր կյանքի մեջ ցույց ա տալի մի փոքր թերություն։ Մենք ասում ենք, չէ, էդի հլ ուրիշ բան, հլ տենամ ես ինչ եմ անում, այդ փոքր թերությունից ես պիտի սկսեմ իմ կյանքը շտկել։ Մեղքի կծիկը չես կարա մի անգամից, մի անգամ մեկ ինձ տվեց, ասեց, ես խճճված լարեր էին, ասեցին հլ էսի քանդի, բռնում սենց ձգում ենք արս, զա խճճված լարերը խճճված մնում են։ Բայց երբ որ սկսում ես մի լարից գտնել այդ գույնը, անցկացնել այդ կծիկի մեջից, քիչ-քիչ կծիկը քանդվում ա։ Այսօր Աստված մեզ էլ ասում, սիրելի քույրս եւ եղբայրս, մեր կյանքի մեջ եթե մենք բաներ ունենք, Աստված ասում ա, քո դեմ մի փոքր բան ունեմ, այդ փոքր բանը ասենք, Տեր, դու մատը դիր այդ փոքր մեր մեղքերի վրա, այն մանր աղվեսները, որ իրոք մեր հոգևոր կյանքը վնասում են, քանդում են, մենք այդ փոքր բաներից սկսենք փոփոխությունը, գտնենք մեր կյանքի մեջ ինչն ա թերություն։ Ամեն անգամ իմ կյանքի այս խնդիրը, պրոբլեմը միշտ գալիս է այստեղից, որն է այդ աղբյուրը, գնանք այդ աղբյուրի մոտ, այդ փոքր անցքը գտնենք, որտեղից ա չարի կրակոտնետը սողոսկում, որտեղից ա այդ թունավոր միտքը գալիս, այդ փոքր տեղից մենք դնենք, փակենք, Քրիստոսով զորություն խնդրենք, որ կարողանանք մեր կյանքերը շտկել։ Եվ այսօր իմ խնդրանքն է, որ ինձանից սկսած, որ այս խոսքը իմ համար էլ էր կարևոր, իմ կյանքի մեջ, մենք շատ-շատ բաց թողումներ ենք ունենում, որովհետև անտեսում ենք այդ փոքրը, շատ-շատ խնդիրների մեջ ենք ընկնում, որովհետև մենք փոքր խնդիրները չենք լուծում, շատ-շատ մեղքերի մեջ ենք հայտնվում, մեծ մեղքերի մեջ, որովհետև երկար ժամանակ, ամիսներ, միգուցե օրեր կամ տարիներ մենք այդ փոքր մեղքի հարցը չենք լուծել։ Ինչ ա, չէ, ասում ա, նայեք, գայթակղությունը, մեղքը ինչ ա ասում ա, մեղքը հղանալով ինչ ա ծնում, մահը, չէ, տեսա, գայթակղվեցի, այդ միտքի մեջ էփում եմ, մտքի դեմ չեմ պատերազմում, միտքը հղանալով գործողությունը առաջանում, գործողությունն էլ արեցինք, հանցանքը տեղի ունեցավ։ Ուրեմն նայեք, հերթականությունը ոնց ա գալիս։ Դրա համար Աստված ասում ա, որ քեզ գայթակղեցնում ա աշկը տանի, գայթակղեցնում ա ձեռքդ կտրի, սա ինչ ա նշանակում, որ ամենափոքր աղբյուրը որտեղից սկսեց, ըտեղից դրա դեմը պայքարենք, որ մեր կյանքի մեջ մեծ ավերներ չլինի։ Այսօր մեր ընտանիքները նայենք, մեր եկեղեցու մեջ նայենք, որտեղ որ աշխատում ենք, չգիտեմ ում հետ որ շփվում ենք, սիրելի քույրեր, եղբայրներ, եկեք Քրիստոսով կարողանանք մեր քայլերի մեջ փոքր, քիչ, բայց սրտանց, լավը, տիրոջ առաջնորդությամբ, իրականքով մեր գործողությունները, մեր քայլերը դասավորենք, չէ՞։ Տեսեք Աստծո խոսքը, աղոթքը, մենք չենք աղոթում երկար ժամանակ, հետ ենք գնում, եկեղեցի չենք գնում, հետ ենք գնում, չէ, Աստծո խոս չենք կարդում, հետ ենք գնում, պուճուր, փոքր, այդ քայլերից սկսենք վերականգնվել, սկսենք նորոգվել, սկսենք հետ նայել, տեսնենք որտեղից ենք ընկել, ասում է, այդտեղից էլ ոտքի կանգնի ապաշխարի։ Թող Տերը զորացնի մեզ, սիրելի քույրեր, եղբայրներ, որ մենք մեր հոգևոր կյանքի մեջ իրոք Քրիստոսով նայենք այդ փոքր աննշան բաներին, ինչը մեր աշկի համար, միգուցե մեր համար աննշանը, բայց տիրոջ համար դա շատ կարևոր է։ Եվ վերջացնելով վերջի խոսքը հիշենք, հիշում եք, որ ասում ա, կեղծավոր, քո աչքի մեջի գերանը տես, հետո նոր ուրիշի աչքի մեջի շուղը։ Այս խոսքերը ով ասում, Աստված։ Ես երբ որ նայում եմ իմ եղբոր, ասում եմ, հլ սրան, այս ինչ գերան ա սրանը, բայց Աստված երբ որ նայում է իմ եղբոր, ասում ա, իրանը շուղ ա իմ աչքի առաջ, քոննա գերան, Լևոն, քոնը։
Ուրեմն իմ աչքի առաջ եղբորս սխալը միգուցե գերանը, բայց Աստծո աչքի առաջ իմ սխալն է գերան, եղբորինն է փոշ։ Ուրեմն ի վերջո կարևոր է ով է մեզ արդարացնողը, ի վերջո կարևոր է որ Աստծուն մենք հաճելի լինենք, սիրելիներ, Աստծո առաջ մենք ապրենք հոգևոր կյանքը, ոչ թե սրան նրան զարմացնելու, սրա համար նրա համար, չէ՞ որ դա մենք ենք անում, տիրոջ առաջ ենք մենք։ Ամեն մեկս մեզանից սկսենք եւ ամեն մեկս անկեղծ նվիրում ունենանք, հասկանանք որ Աստված մեզ տարբեր տեսակի տաղաններ ու շնորներ ա տվել եւ չի ուզում որ այդ տաղանդերն ու շնորները մենք պահողներ լինենք։ Ուզում ա որ իրա փառքի համար, իրա եկեղեցու համար, իրա ավետարանի համար մենք օգտագործողներ լինենք, ծառայենք Քրիստոսին եւ ամենակարևորը հիշենք որ այդ Տերը որ հանձնեց մեզ ու գնաց, շուտով պետքա գա եւ հաշիվ պիտի պահանջի։ Թող Տերը մեզ զորացնի իր անվան ու փառքի համար։ Ամեն։